Ղուկասյանին։ Գիտենք, որ միայն քաղաքապետ ինքն է մեզ համար, մեր բոլոր լեննագանցիներից համար լավ մարդ, մարդկային մարդ, չգիտեմ։ Մեղադրում են իրեն կաշառք տալ, ստանալու։ Չէ, ինքը դժվար, ինքը մենք 13 տարի իրա Սմալեն ենք աշխատել, իրանք միայն մարդկային, հասարակ, շատ ընտիր մարդիկ են։ Դա մեզի օգնել է, բարև ձեզ, քուրիկ ջան, մեզի օգնել է Վարդան Ղուկասյանը, բոլորիս հագուստները, ձեռնոցները, ինչ են, ռոճիկները, թոշակները, բան ծծները, ինչ են, ինչ են ընկերներ Վարդան Ղուկասյանի։ Վարդան Ղուկասյանը պետք է նստի մեզի քաղաքապետ։ Իրանի շատ շնորհակալ ենք։ Դուք հիմա աշխատանքի մեջ եք, բայց Հա, թողել, Հա, հոգով սրտով եկել ենք, Հոգով սրտով աջակցելու, միշտ վրայով եկը խոսանք, ինքը շատ մարդկային մարդ է, միշտ մեզի օգնել է, միշտ մեր կողքը կանգնած է, քասիբին, ամեն ինչով մենք իրանով գոհանում ենք, շատ շնորհակալ ենք, տանք, որ ինքն է մեր ղեկավարը, մենք ուրիշ ղեկավար չենք թողնա Գյումրին։ Կարելի է տալ, դուք ձեզ լավ եք զգում, որ սա անում եք։ Շատ եք լավ զգում։ Հայրաքաղաքն էսիկ, դուք չեք ամնչե։ Ես չեմ բանել, չեմ վիրավորել։ Ես եկել եմ իմ երկիրս պաշտպանելու։ Մեզի ծեծ եք կճախ։ Ով ասեց, ով ասեց։ Տեսնի,